Եսու դու ենք սկսել ես աշխատանքը։ Եսու դու ենք ես կեղտերի մեջ ուվանցել, Հայկ։ Եվ եթե պետ կլնի, ես ու դու էլ գլուխներս կտանենք ու ջարդենք։ Հաստորեն է տենց։ Հա, Հայկ, համեր դու մոռացել ես, որ ընկերով իմա հարսանիքը, Հայկ։ Չէ, այդպես չեղավ։ Չեղավ։ Ինչ է չեղավ։ Դու մոռացար, որ ես Մարտան Մամիկոնյանն եմ։ Իսկ իմ դեպքում այսպես է, մահ չի իմացյալ, մահ է, մահ իմացյալ, անմահություն։ Մորադետ։ Արշը։ Ես մարին ուրախ, սենյակում, հա։ Ինչ արեցի դուրս չեկավ սենյակից։ Ռոնե հաց կերել է։ Չէ, մի բաժակ թե ախմ էլ ինչ արեցի, չկարողացա ստիպեմ, որ դուրս գա սենյակից։ Գիտես ինչ, Օշակ ջան, արի դու գնա հետը խոսիր, կարող է քեզնից քաշվի, լսի քեզ։ Երեխուս իր դնեղվածը, այդ ես ինչ պտի ասեմ, որ ինձ լսի գաստեղ։ Դե փորձր էլի այի մարդ։ Լավ ես ամի քիչ շունչալում, թե կգնամ Մարիի մոտ։ Շուշան, ես երեխեքի քննելու ժամանակը չի։ Ես ժամին նայում եմ, որ իմանամ։ Երեխեք ինչ եք նստել։ Հավաքվեք, գնացեք, գնացեք, քնեք։ Լավ, մամ։ Դավիթ։ Հա, պապ ջան։ Մեքենայի բալիշկը կփոխել եմ, հավանից կարա քշենք։ Եղավ, պապ ջան։ Մամ, պապ, կլինի ես վաղնը դպրոց չգնամ։ Ոչ, չի լինի, կարդ եք փակում, հետո ես չեմ ուզում, որ ծնողական ժողովին գամ ու ամոթով մնամ։ Մամ, ես ուզում եմ Դավիթի հետ հաշտվեմ։ Անժել ջան, բալես, բայց Դավիթի հետ հաշտվելը դպրոց չգնալու հետ ինչ կապ ունի։ Մամ, պապ, մոռացել եք, վաղաչե մյուս օրը Դավիթի ծնունդն է, ու ես ուզում եմ առավոտը, երբ որ Դավիթը դպրոցում լինի, ես ու մաման գնանք նվեր գնելու։ Գնակնի, վաղակ խոսենք։ Լավ, մամ ջան։ Գնա, գնա, պարկի բալես։ Մեր երեխու ծնունդ է, Շուշա։ Արշակ, դու կարող ենք գիլ ես ես երեխի խելքին։ Ինչ ծնունդ, են աղջկը հիվանդ պարկացա, ես ինչ վիճակը հալ եմ ատես։ Ել չեմ ասում, որ Դավիթիս հերնումերն են հայտնվել։ Ինչ ասում ես ամեն ինչ պարսվի։ Շուշան, մենք Դավիթի ծնունդը նշում ենք այն օրը, որ օրը, որ գտել ենք երեխում, ով պտի իմանա, հը, հետո սկի պարզել չի, որ հետի դանա Դավիթի մայրը։ Կարծեմ դու էիր ասում, որ զուգատիպություններ չեն լինում, թե Հայկը մի անգամից մի քանի կնոջ հետ ամուսնացել ու երեխաներ ունեցել նրանցից։
ու բոլորին էլ կորցրել։ Հալար Շուշան, հիմա ինչ ես առաջարկում, դուր լուսամուտ փակենք, լույսը անջատենք, ես պուպուի պես նստենք, որ մեզ մարդ չտեսնի ու ոչ մի բան չիմանա, հա։ Ես առաջ վախենում էի Անժելիս համար աղջկաս, իսկ այսօր սարսափում եմ, այսօր ես հասկանում եմ, որ մեծ վտանգ կա Դավիթիս համար։ Շուշան, գիտեմ ես էլ եմ հասկանում այդ կանը, բայց ինչ կարողանամ։ Բայց դու սարիքո ես վիճակից, ես խառնված վիճակից, դու վախենալու ոչ մի բան չունես, Շուշան։ Հայկը համոզված է, որ իր երեխեն մահացել է։ Էլ այդ բանը չասես, լսում ես, այդ բառը մի ասա, չեմ ուզում լսել։ Մեկա Շուշան, մենք վախենալու ոչ մի բան էլ չունենք, Դավիթես համոզված է, որ մենք ենք իր իսկական ծնողները։ Մենակ մենք գիտենք, թե ովքեր են իսկական ծնողները, մենք էլ Շուշան ջան, ոչ մեկի այդ մասին ոչ մի բան չենք ասում։ Հա, ինչ-որ շտաբ բան կա Արմանի հետ, որ կանչել ես։ Հա, ինչ-որ տեղ Արսեն, կամար գործ ունեմ, բայց պիտի զգույշ լինես։ Ինչպես միշտ։ Չէ Արսեն, ես անգամ ավելի զգույշ պիտի լինես։ Լավ, հաշվի կառնեմ ասածդ, բայց այդ ինչ գործ է, որ… Մելինեին հիշում ես, չէ։ Հա, այն որ քեզ հետ էր հանդիպում, հետո էլ Արմանի հետ էր ստեղանդեղ գնում, հա։ Հա, ինքը մեջս ինչ-որ կասկածներ կա, մի խոսքով ուզում եմ պարզես, թե այդ աղջիկը ով է, ինչացու է։ Ինչ-որ լուրջ բան կա, հա, երևի։ Չգիտեմ, ուղղակի այսօր մի տեղ էի ու մի պա եղավ, մի խոսքով մեջս կասկած կա, որ այդ Մելինեն կարող է Մարատի մարդն է։ Մարատի կներ ես Աշոտ, բայց չեմ մտածում, որ Մարատը այդ աղջկա միջոցով փորձի ինչ-որ բան սարքել քո գլխին։ Հա, ես էլ Մարատից այդպես բան չեմ սպասում, բայց ցեր մի տեսակ իրար անց նայեցին, որ ինձ թվում է, թե դրանք իրար ճանաչում են։ Հա, դե արաբել եմս, որ դա այդպես է, եթե ամեն ինչ քո ասած այդպես է Աշոտ, Մարատը կամ այդ աղջիկը գոնե այնքան խելք կունենային, որ գոնե քո ներկայությամբ ցույց չէին տա, էլի, որ իրար ճանաչում են։ Արսեն, ես քո այդ ասածները արդեն վաղուց գցել բռնել եմ, բայց մեկը մեջս կասկած կա, ինչ-որ մի բան ինձ չի։ Լավ, ասածդ կանեմ, կստուգեմ, թե ով է այդ աղջիկը։ Աշո, դու իրոք մտածում ես, որ Մարատը ինչ-որ բաներ ունի քո դեմ ծրագրված։ Մարատի նման մարդիկ, Արսեն, ոչ մի բան չեն մոռանում, դրանք հարմար պահի են սպասում, որ գործի անցնեն։ Լավ, իսկ Արմանը, Արմանին ասելու ես այդ կասկածների մասին։ Չէ, առանց այդ էլ Արմանի հետ հիմա պրոբլեմները շատ են, թող ոչ մի բան չիմանա, մինչև մի բան չպարզեն։ Լավ, հասկացեք ես։ Լավ, հիմա գնա, եկել են Սերոփին ասա թողնի։ Լավ, եղավ։ Չէ, ես չեմ կարող սխալվեմ, այդ մարդը Մարատը հաստատ պապան է, իմ հայրն է։ Հա, հայրս է, ու ոնց հասկացա Աշոտ ռեակցիայից, նրանք իրար հետ լուրջ պրոբլեմներ ունեն։ Ես պիտի զգույշ լինեմ, շատ զգույշ։
ես էլի չեմ տեսնում աչքի բան։